Նոյեմբերի 4-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Այսօր գիշերը հանրապետության տարածքում կշարունակի գործել միջերկրական ծովից ներթափանցած ցիկլոնը, իսկ լուսադեմից սկսած այս պրոցեսը աստիճանաբար կտեղաշարժվի դեպի հարավարևելք։ Արբանյակային լուսանկարի վրա մենք տեսնում ենք, որ հարավարևելք է տեղաշարժվում նաև այս ցիկլոնի հետ կապված անպամացության ծածկը։ Այսպիսով այսօր գիշերը առանձին շրջաններում, իսկ վաղը ցերեկը հիմնականում Սյունիքում կարճատև անձրևները կպահպանվեն, իսկ օդի ջերմաստիճանը ցերեկային ժամերին կարելի է ասել մարզերի մեծ մասում կբարձրանա 2-4 աստիճանով։ Այժմ տեսնենք թե ինչպիսի մթնոլորտային երևույթներ և ջերմային ֆոն է սպասվում հանրապետության մարզերում։ Շիրակում գիշերը սպասվում են տեղումներ, իսկ ցերեկային ժամերին կդիտվի տեղումների դադար, գիշերը մարզում սպասվում է 1-5, ցերեկը 12-ից 16 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում գիշերը կարճատև տեղումները կպահպանվեն, առավոտյան ժամերից սպասվում է տեղումների դադար, լեռնային գոտում գիշերը կանխատեսվում է 1-4, ցերեկը 11-ից 14, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 7-9, ցերեկը 16-ից 18 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է կարճատև անձրև, իսկ վաղը ցերեկը ճիշտ է փոփոխական անպամացությունը կպահպանվի, սակայն տեղումների հավանականությունը փոքր է, գիշերը կանխատեսվում է 1-6, ցերեկը 11-ից 14 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում գիշերը սպասվում է կարճատև անձրև, վաղը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Լոռիում գիշերը կանխատեսվում է 3-7, ցերեկը 18-ից 21, Տավուշի մարզում գիշերը պետք է սպասել 7-ից 12, ցերեկը 20-ից 22 աստիճան տաքություն։ Արագածոտում գիշերը սպասվում են կարճատև տեղումներ, լուսադեմից սկսած մարզում տեղումները կդադարեն, լեռնային գոտում գիշերը սպասվում է 1-3, ցերեկը 11-ից 13, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 7-ից 10, ցերեկը 16-ից 20 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում նույնպես գիշերը առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև, իսկ վաղը ցերեկը կդիտվի առանց տեղումների եղանակ։ Արարատում գիշերը սպասվում է 8-ից 10, ցերեկը 20-ից 22, Արմավիրի մարզում գիշերը պետք է սպասել 7-ից 9, ցերեկը 20-ից 22 աստիճան տաքություն։ Պայոս Ձորում գիշերը սպասվում են տեղումներ, լեռնային գոտում գիշերային ժամերին պետք է սպասել 2-ից 4, ցերեկը 9-ից 11 նախալեռնային հատվածներում, գիշերը 8-ից 10, ցերեկը 18-ից 20 աստիճան տաքություն։ Սյունիքում սպասվում է կարճատև անձրև, հովտային գոտում գիշերը կանխատեսվում է 9-ից 14, ցերեկը 20-ից 23, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 4-ից 9, ցերեկը 13-ից 15 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է կարճատև անձրև, լուսադեմից սկսած մայրաքաղաքում եղանակը կպարզի, վաղը ցերեկը սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը կանխատեսվում է 8-ից 10, ցերեկը 19-ից 21 աստիճան տաքություն։ Այդպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։